Հայոց ցեղասպանության մասին ԱՄՆ փոխնախագահի X-ում գրած ու ջնջած ստատուսը միջազգային մամուլի առաջին էջերում է։ Աշխարհի առաջատար լրատվամիջոցները CNN-ը, Wall Street Journal-ը, Reuters-ը, The Hill-ը եւ ոչ միայն իրար հերթ չտալով քննարկում են հայոց ցեղասպանություն տերմինը Վենսի X-ի պատից ջնջվել է աշխատակազմի անփութության հետևանքով, թե դասական ռեալ պոլիտիկ է հիմնված սառը հաշվարկի վրա։ Ամերիկյան բազմաթիվ լրատվամիջոցներ, ընդ որում շատ առաջատար լրատվամիջոցներ, նաև հայտնի քաղաքական գործիչներ անդրադարձել են կատարվածին եւ բավական մեծ հնչեղություն է ստացել Ամերիկայում Վենսի կողմից, Վենսի աշխատակազմի կողմից այդ գրառման հեռացումը, որը ըստ էության ժխտողականության ուղղված քայլ է։ Մեր երկիր պաշտոնական այցի երկրորդ օրն էր ԱՄՆ փոխնախագահը կնոջ Ուշա Վենսի հետ կարմիր վարդերով բարձրացել ծիծեռնակաբերդ, X-ում ստատուս գրել օգտագործելով հայոց ցեղասպանություն ձևակերպումը։ Ժամեր հետո գրառումը ջնջվել էր էջից, նոր ստատուս էր հայտնվել առանց հայոց ցեղասպանություն եզրույթի։ Փորձագետները հիշեցնում են, անցած ապրիլի 24-ից է Վաշինգտոնը հրաժարվել հայոց ցեղասպանություն եզրույթից։ Այդ օրը Թրամփը պատմական ճշմարտությունը զոհել է քաղաքական շահերին։ Ապրիլի 24-ի նախագահի ուղերձը ըստ էության ուղենշային նշանակություն է ունեցել ամբողջ ադմինիստրացիայի համար, ինչը եւս ամոթալի էր, որ նրանք հրաժարվեցին ցեղասպանություն տերմինի կիրառումից, չնայած մենք ընդունում ենք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները օրենսդիր իշխանության երկու պալատներով եւ գործադիր իշխանությամբ ճանաչել է հայոց ցեղասպանությունը։ Հանրապետական Վենսի սկանդալային ջնջումը զայրացրել է 2021-ին հայոց ցեղասպանությունը պաշտոնապես ճանաչած դեմոկրատներին։ ԱՄՆ ներկայացուցիչների պալատի նախկին խոսնակ Նենսի Փելոսին է քննադատել Վենսին եւ ամոթալի անվանել այն, որ Թրամփը ըստ էության չեղարկել է հայոց ցեղասպանությունը ճանաչելու Բայդենի որոշումը։ 2022 թվականին, երբ ես որպես ներկայացուցիչների պալատի խոսնակ այցելեցի Հայաստան, մեր կոնգրեսական պատվիրակությունը կանգնեց ծիծեռնակաբերդում եւ հստակ առանց ներողության խոսեց հայոց ցեղասպանության մասին, որովհետեւ ճշմարտությունը կարեւոր է։ Խորապես հիասթափեցնող է, թեև զարմանալի չէ տեսնել, ինչպես է փոխնախագահը ջնջում այդ ճշմարտությունը ճանաչող գրառումը։ Պատմությունը ջնջելը անարգում է զոհերին եւ թուլացնում մարդու իրավունքների նկատմամբ մեր հանձնառությունը։ Նենսի Փելոսին ամբողջ կյանքը իր ամբողջ գործունեությամբ հայտնի հայամետ է անկախ ընտրությունների արդյունքից, անկախ հայկական քվեի ակնկալությամբ։ Այդ կինը ապացուցել է իր հայամետությունը, ճշմարտության կողմը կանգնելու հանձնառությունը։ Վենսի աղմկոտ հետքայլը սուր է քննադատել Հայդատի հանձնախումբը, որի համար ջանքերի շնորհիվ էր 2021 թվականին Բայդենը արտաբերել հայոց ցեղասպանություն եզրույթը։ Հայդատը նախազգուշացրել է, որ Վենսի քայլը ընտրական հետևանքներ է ունենալու։ Գաղտնիք չէ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների երկու հիմնական կուսակցությունները, հատկապես այսպես կոչված ճոճվող նահանգներում, ակնկալում են հայկական քվեն, հայ համայնքի աջակցությունը, որպեսզի ընտրություններում խնդիրներ չունենանք։ 2026-ին նահանգներում միջանկյալ ընտրություններ են, 2028-ին նախագահական։ Գևորգ Ղուկասյանը համոզված է, հայ համայնքը ընտրություն կատարելիս հիշելու է, թե ինչ մոտեցում է ցուցաբերել Թրամփի թիմը հայ ժողովրդի համար ամենազգայուն հարցերից մեկին։ Լիլիթ Գասպարյան, Առաքել Օհանյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։ Հայաստանում եւ աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջին իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, ամենակարևորն ու հետաքրքիրը։